Ինչու պաշտոն ան գեղան ՊՆ 3 բարձրաստիճան պաշտոնյաները խափել են արդյոք Սերսարքսյանի թե ոչ դա այլ պաշտոնապետական։ Ուրեմն նախ եւ առաջ ուզում եմ ասել հետեւյալը։ Մենք այսօր ազգային ժողովում ենք գտնվում։ Ազգային ժողով բանակ համագործակցության շրջանակներում, գիտեք, որ բանակը այսօր գտնվում է քաղաքացիական եւ ժողովրդավարական եւ հասարակական վերահսկողության ներքո, եւ մենք պարբերաբար քննարկումներ ենք իրականացնում տարբեր հարցերով։ Այսօրվա քննարկումները փակ քննարկումներ էին, որոնց ընթացքում մենք լսեցինք համապատասխան եւ առաջարկություններ եւ իրադրության գնահատում, որոնց ուղղությամբ անկասկած բանակը համապատասխան միջոցառումներ իրականացնելու է, վերլուծություններ է կատարելու, եւ մենք ազգային ժողովի հետ մեր համագործակցությունը շարունակելու ենք։ Ինչ վերաբերում է ուրեմն պաշտոնանկություններին, պետք է ասեմ հետեւյալը. բանակում կադրային քաղաքականությունը իրականացվում է պլանավորված, առաջինը, երկրորդը, բանակում հրամաններն ու որոշումները, չնայած նրան, որ ձևավորվում են նաև համապատասխան քննարկումների մշակույթի առաջարկությունների հիման վրա, չեն քննարկվում եւ կատարվում են։ Իհարկե, եթե հարցը այդ կադրային փոփոխություններին են, ապա պետք է ասեմ մեկ բառով, որ պահի հետ անկասկած կապ ունեն եւ միտված են ընդհանուր առմամբ մեր կառավարման համակարգը ավելի բարելավելու եւ ավելի պատշաճ մակարդակի բարձրացնելու համար։ Պահը ինչի նկատի ունի կապած քարորապատերազմի ընթացքում համապատասխան։ Ես ասացի, ես խնդրում եմ այլ ավել հարցեր չտալ։ Ուրեմն տեսեք ինչ եմ ասում։ Ուրեմն քրեական պատասխանատվությամբ նրանք չեն ենթարկվի, որովհետև նրանց գործունեությունը քրեական պատասխանատվությամբ ենթարկելի չէ։ Բանակում քրեական գործերը հարուցվում են իրապահ մարմինների վերահսկողության ներքո, համապատասխան հետաքննությունների անցկացման շրջանակներում, եւ այդ գործունեությունը կանոնակարգված է, եւ բանակում էլ, ինչպես մնացած բոլոր կառույցներում, կան հարուցված բազմաթիվ քրեական գործեր, եւ քրեական գործի ավարտից հետո համապատասխան հետեւություններ կատարվում են։ Իսկ ինչ վերաբերում է նրանց գործունեությանը, պետք է ասեմ հետեւյալը, մեկն միշտ եւ որպեսզի դուք իմանաք։ Բանակը, պաշտպանության բանակը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում իր առջև դրված խնդիրը լիարժեք կատարել է, հասել է հաջողության, զրկել է մարտավարական եւ այլ առավելություններից հակառակորդին, եւ բանակը այն կառույցը չէ, որը որ այսօր կարելի ասել, որ համապատասխան միջոցառումներ ինքնուրույն չի ձեռնարկում բացասական երևույթների դեմ պայքարի շրջանակներում։ Բանախարար, Ադրբեջանը ինչ ծավալի զինուժ է կուտակում եւ ինչ է սպասում։ Ուրեմն մենք համապատասխան վերլուծություններ ենք կատարում, եւ այդ վերլուծությունները բանակի առջեւ դրված խնդիրների շրջանակներում են։ Մենք իհարկե իրադրության գնահատման, հակառակորդի գնահատման, մեր ուժերի գնահատման շրջանակներում հետևություններ ենք անում հակառակորդի հնարավոր գործողությունների բնույթի եւ այլ խնդիրների շրջանակներում։ Իհարկե այսօր իրավիճակը առաջնային գծում լարված է, եւ ցանկացած ժամանակ ցանկացած գործողություններ էլ կարող են լինել։ Հայկական բանակը հանձինս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի այսօր իր առջև դրված խնդիրները իրականացնում է բարձր մակարդակի, այն ծավալված է, պատրաստ է պաշտպանողական եւ այլ խնդիրների իրականացնելու։ Պարոն նախարար, կառավարությունը վաղը քննարկելու է Արցախի ճանաչման վերաբերյալ օրինագիծը, դուք ո՞նց եք վերաբերվում սրանց։ Ես տեղյակ չեմ։ Ուրեմն ես ուզում եմ ասել, որ համապատասխան աշխատանքներ են տարվում ռազմատեխնիկական համագործակցության շրջանակներում մեր տեմպերի արագացման ուղղությամբ։ Պարոն նախարար, տարօրինակը իհարկե որ տեղյակ չեք, կառավարությունը վաղն է քննարկելու հենց այդ ճանաչումը Արցախի առասարակ անկախ դրա քննարկումից։ Դուք ո՞նց եք վերաբերվում։ Ուրեմն ես իմ հայրենիքը միշտ էլ ճանաչում եմ։ Շնորհակալություն։ Մոսկվա Հայաստանի կողմից պաշտպանական ճանաչման մասին։ Բանախար պատերազմի երկրորդ փուլը կարող է պաշտոնյաներ մեծ քաղաքական դոստան։ Իսկ պաշտպանության բանը։
պաշտպանության ոլորտի ինչ ձերբակալությունը պետք է լինի։ Ես ասացի, որ բանակը իր առջև դրված խնդիրը իրականացրել է։ Պաշտպանության բանակը իր առջև դրված խնդիրն իրականացրել է, չթողելով հակառակորդին որևէ առավելության հասնելու։ Եվ եթե դուք իմանաք ինչ է նշանակում պաշտպանություն, ինչ է նշանակում պաշտպանության խորքում համապատասխան մարտավարական գործողություններ, հատկապես վաշտ դասակ օղակներում համապատասխան մարտավարական գործողություններ, ապա չեք կարող ասել, որ պաշտոնանկություններ կան թե չկան։ Պաշտոնանկությունները նախ եւ առաջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարի խնդիրն է։ Եվ երկրորդը, եթե ժողովուրդը բանակի հետ միասին, իսկ բանակը առանձնապես առաջի գծում հերոսություններ կատարելով իր առջև դրված խնդիրը կատարել է, ինչի մասին խոսք կարող է լինել։ Խորհուրդ կտայի փառաբանել այն հերոսներին, ովքեր որ նույնիսկ իրենց կյանքի գնով հերոսացել են և ովքեր որ բարձր են պահել մեր ազգի արժանապատվությունը, և այստեղ ոչ մի քանակի մասին անգամ խոսք անգամ չի գնալ, որովհետև բանակում ծառայած մարտական գործողությունների մասնակցած անձնավորությունները պետք է հստակ պատկերացնեն և առաջին հերթին իրենք են գիտակցում, ինչ է նշանակում մարդ, ինչ է նշանակում մարտական գործողությունների ժամանակ լայնածավալ, այսպես հարձակողական խմբավորում հետ տալ, կրակի տակ լինել հոգեբանական ճնշման և նաև որոշակի վախի շրջանակներում, և այսօր ասել այսպես են գործել, թե այնպես են գործել։ Բանակը իր առջև դրված խնդիրը կատարել։ Ինչին ենք սպասում, պատրաստ կլին թե ոչ, ինչին ենք սպասում։ Լայնամասշտաբ պատերազմ։ Ասում եմ, մենք պետք է ժամանակավոր կարծիք կա, որ մենք պետք է ինչ-որ ձևով առաջ գնանք, որպեսզի դուք պետք է որոշեք։ Չէ, կարծիքներ կան, նաև հենց ռազմական ոլորտում։ Ես առաջարկում եմ, որպեսզի յուրաքանչյուրը իր կարծիքը թողի իր համար։ Կան ռազմաքաղաքական ղեկավարություն, որը որ որոշումներ է ընդունում, և այդ բոլոր որոշումները պետական կարևորության։ Քննարկում են համապատասխան արձաններ։